Աղջիկ, մի հատ թաքցրեք ինձ, էլի պահկում եմ շուտ արեք։ Մի խոսքով, Մաշան եթե ինձ հարցրի, դուք ինձ չեք տեսել։ Ուր է թախտաբիթին։ Ուր է։ Տոմա, Մաշան քեզ է հարցնում։ Շտապ ջնջի այդ վիդեոն ինտերնետից։ Չեմ ջնջի։ Ուրեմն ես կջնջեմ քեզ այս երկրի երեսից այ կակտելի զոնտիկ։ Մի րոպե, ժողովուրդ ինչ ա պատահել, ինչ վիդեո։ 16+, հա։ Չէ, 160+ ա, Լիլի ջան։ Տոմա, բայց մարդիկ այդքան ապրում են։ Մարդիկ այդքան ուտում են։ Խնդրեմ, նայեք։ Մաշա, այս բրդուճը քեզ խեղդում, հա։ Լիլի, այդ Մաշան է բրդուճին խեղդում։ Նայեք, Մաշա versus բրդուճի 5-րդ ռաունդն է։ Հասկանում եք, չէ՞։ Մաշան նոկաուտով հաղթելու է բրդուճին։ Մաշա, մենք քեզ հետ ենք։ Մաշա։ Ջնջի այդ վիդեոն ինձ խայտարակ մի արա։ Մաշա, դու ինչ գիտես խայտարակությունը ինչա։ Բրդուճ ես էլի ուտում, հո, վայ, Լիլի։ Տոմա քո արածը քեզ դուր եկավ, ինչի ես այս վիդեոն գցել ինտերնետ։ Սոնա ջան, ես դարել եմ դաստիարակչական նպատակներով։ Ես ուզում եմ, որ Մաշան իրան կողքից տեսնի ու սկսի իր վրա աշխատել։ Մարիա, 10 կիլո կնի հարես, ես այդ վիդեոն կհանեմ ինտերնետից։ Աչքիս այդ վիդեոն հավերժ մնա ինտերնետում։ Դու ինչ շանտաժ ես անում այ Մուկլիմենդի։ Մաշա, դու ինչ գիտես շանտաժը ինչ բան է։ Լիլի, իսկ դու գիտես շանտաժը ինչ բան է։ Որ մեկը ասեմ։ Մաշա, եթե ուզում ես, որ Տոման հանի այդ վիդեոն, ուրեմն դու էլ իրան պիտի շանտաժ անես։ Ինչպես ասում են, շանտաժի դեմ շանտաժը արքայություն է։ А блондинка иногда говорит умные вещи. Сон, մենք Տոմայի վրա վիդեո ունենք։ Իհարկե ունենք, Մաշ ջան։ Տոմը չկա, ուրեմն սենց, եթե չես ջնջում վիդեոն, այս վիդեոն գցում եմ ինտերնետ։ Դե նայ։ Նայ։ Սիչա։ Տոմը լավելի։ Հա ինչ։ Չես վախենում։ Բայց ինչից պիտի վախենամ, պարում եմ էլի։ Հա, դե ուրեմն մենք կգտնենք այդ տղային ու կասենք, որ այդ կրծքերը քոնը չեն։ Մաշա ու զբագոյսը, այդ տղան այդ նույն օրը իմացավ։ Վայ, Տոմ, բա ինչ արեց։ Չարեց։ Այսինքն Գնդակները վերցրեց գնաց ու ասեց այնից չզանգես։ Տոմա, այս ինչ շոուն է, իհարկել ինչի համար։ Որովհետև այդ գնդակները մենակ քո շորի մեջ ա տեղավորվում։ Կյանք։ Ինչ որ շատ շեղվեցինք, Տոմա չես ջնջում վիդեոն։ Ոչ։ Ուրեմն քո վիդեոն գցում եմ ինտերնետ։ Ես վախենալու բան չունեմ։ Դե մենք հիմա կտեսնենք դու վախենալու բան ունես թե չէ։ Եթե ունես վերջի խոսք ասա։ Ճարպալեր։ Վերջացրեցի։ Չէ, սպասի մի րոպե, մի բան եմ ասում։ Ամռանը տուրիստները բարձրանում են քո վրա, որ խաշ ուտեն։ Դու արդեն դիակ ես, ես զարմանում եմ, դու ո՞նց ես խոսում։ Մի րոպե, Մաշա։ Ալո։ Այո, ես եմ։ Ինչ։ Դառնամ ձեր գովազդային դեմք, հա։ Այ, իհարկե համաձայն եմ։ Իչկանով։ Չէ, այդ վիդեոն մենք չենք հանի, իհարկե չենք հանի կմնա։ Շաուրմայանոցից էին զանգել։ Առաջարկեցին դառնամ իրանց գովազդային դեմքը։ 5 միլիոն դրամ։ Այդ վիդեոն չհանես ինտերնետից։ Մի րոպե, բա այս աղջիկը այդ գործարքից օգուտ չունի։ Իսկ որ դու կենթանի ես, որ դու հələ շնչում ես, դա օգուտ չի։ Մաշա, կամ այդ գումարի կեսը իմն է, կամ ես այդ վիդեոն հանում եմ ինտերնետից։ Լավ։ Okay. Բարև ձեզ, գրենական պիտույքներ։ Բարև սրիչ։
Լուիզա ջան, իսկ ինչու գրենական պիտույքն է։ Դե որովհետև հենց նոր գլոբուսը խեղդում է ստեպլերին։ Իա, Զարիչկա, ես ինձ ոչինչ չունես ասելու։ Լուիս ջան, կներես, 1000 անգամ կներես, ինքան խառն էի, լավ կատակ չեմ մտածել, գնում եմ Եգիպտոս։ Իմիջայլոց, ձերոնց ինչ փոխանցեմ։ Ու մերոնց, Դե, Թութանհամոնին, Քեոպսին, այնտեղ լիքը մարդ ունես, չէ։ Գնացինք, հա, եկի։ Որև ձեզ աղջիկներ։ Էսուր։ Դե Կարեն գնում ենք, մեկը ես ասելու ես գնացեք պատրաստվելու։ Չէ, գժուկներ մի հատ հետ եկեք տենամ ինչ է եղել։ Գժուկներ։ Ինչ էր կատարվում այստեղ։ Կար, ուրեմն Տոման Մաշայի բրդուճը տելը գցել էր ինտերնետ ու շանտաժում էր իրեն։ Ճիշտ եք անում, գնացեք պատրաստել։ Նորույթ շուկայում ջինջ մրգողիներ արտադրված միայն մրգերից։ բարի երեկո։ Եվ արդեն ավանդական դարձած խոսքերը։ Բարի երեկո, բարի գալուստ Women's Club։ Եթե չեմ սխալվում, Women's Club-ի բեմում արդեն 11-րդ անգամ է, ինչ տեղի ունենում աննորմալ երևույթներ։ Իսկ դա նշանակում է, որ մեր բեմում եկել է ժամանակը 11 վայրկյանների Ամենայն հայոց աննորմալներ Պոնչ և Գրիգ։ բարձր կապարությունների ներքո գնացին։ Բարի երեկո, ամառային Women's Club ոնցա տրամադրությունը։ Բեմում Մենք ներկայացնում ենք էջ, որը կոչվում է 11 վայրկյան առաջ, ներկայացնում ենք իրավիճակներ, որից հետո ներկայացնում ենք, թե ինչ է տեղի ունեցել այդ իրավիճակներից 11 վայրկյան առաջ։ Սովորել եմ, մալադեց։ Բայց էլ ինչ Women's Club առանց Խորոված։ զզվացել է արդեն։ Էլ ինչ Women's Club առանց գեղեցիկ սերի ներկայացուցչի, դրա համար բարձր ծափարություններով այստեղ ենք հրավիրում Տոմա։ Շատ լավ, մենք ներկայացնում ենք արդեն 11 վայրկյաններ էջը և մի անգամից առաջին 11 վայրկյանը իրավիճակ ծննդատանը։ Շնորհավորում ենք ձեզ, դուք աղջիկ եք ունեցել։ Ոնց աղջիկ։ Աղջիկ։ Հալա երեք եկած այդ էխոյով ստուգի տղա է, դա խախում եք ժողովուրդ։ Գիտեք, դա մեզանից կախված չէր։ Ասենք ես գիտեմ մեզանից ինչն է կախված։ Էդ եմ ասում էլ, հիմա տեխնիկայա բանա, խափանումա տալիս, իսկապես դա մեր մեղքն չի։ Խափանումա տալիսը ո՞ն է, ասենք պատկուզնիկ է մաղ է, զենք է մաղ է տղուսա։ Ինչ անենք, աղջիկն էլ է լավ մարդ։ Աղջիկն էլ է լավ մարդ, բայց տղեն ավելի լավ տղա է, էլի։ Աղջիկ ացններ հիմա։ Շնորհավորում ենք, վերցրեք, կրկին փորձեք։ Հա, ստե ես դու աշխատում։ Փոցեն գլե։ 11 վայրկյան առաջ։ Ոյ, բժիշկ ջան, ես ինչ առողջ տղա է, ոյ։ Դե կդրի, Արմինե ջան, պորտալարը կդրի։ Շնորհավոր։ Աղջիկ չտի չկդրին, աղջիկ։ Հանցանվեց արախի։ Շնորհավորում եմ, դուք աղջիկ եք ունեցել։ Օրա պայնեք ստուգի տղա է։ Մյուս 11 վայրկյանը։ Ուղղակի պրոբքի մեջ է արշակունյաց։
Արա ոչխարի տեղես դրե, արա, այս ինչքան ես ուշացե, արա։ Պրոբկի մեջ։ Դե ուղղակի պրոբկի մեջ անկեղծ աղշակույնյացներ։ Ինչ հեքիաթներ եք պատում, չհասկացա։ Տավար հունիսն է, արա։ Հունիսն է, ես գիտեի հուլիսն է։ Էս ինչ, արա։ Էս ինչ է բերել եմ։ Ինչ ես բերե, արա։ Ինչ ես բերե, արա։ Հունիսն է, արա։ Հունիսն է, արա։ Փոխես, լդավար։ Շորարի։ Դավայելի, աղջի դուր անցար, արի ներս։ Հետի բայց կայֆոտ մոն դերել է։ Լավ էր։ 11 վարկյան առաջ։ Բարև ձեզ, ես ձմեր պապն եմ։ Եկել են իմ թորնիկներին տեսնելու։ Այդ ոչխար հունիսն է, ուր է իր, արա։ Ուղղակի աշակոնյակ պրոբկա է։ Վեր ընկեք գետնին։ Մերա ես մաքրելով ես պոլերը, արա։ Չէ դուք մաքրել։ Ես ինչ խնդալու ես տակից։ Ոչինչ, եսա կտխրես։ Արև ես բակում պոկ։ Հաջորդ 11 վարկյանը ուղղակի 11 վարկյան։ Արեստը լալը։ Մի առիթավորվի։ Դե սրանից լավ առիթ երբ պտիլնի է, ասում եմ արեստը էլ որվեմ մի հատ։ Արեստը չի։ Հողասնում ժամանակ ես գտել Արեստը վայ, արեստը, ախպերական արեստը, արմետ ճախատը բդեմ գոնը։ Չի։ Արիա, գալիս վազիվ պարկած են կազի, բարի։ Ես միշտեր ազիվ պարկած եմ դու քեզ նայի։ Երազես։ 11 վարկյան առաջ։ Այս կողոպուտան ես բանկոմով կչկա պարկ է գետնին։ Միջև ես ըտր կասան թալամ։ Արեստը լալը։ Լավ դեսս լավ արի ես աղնելու։ Շատ լավ, շարունակում ենք և այսպես մյուս 11 վարկյան են, որ շատ անսպասելի։ 11 վարկյան։ Ավելի մի քիչ էլի տվեք ինչ կլինի շոտ եմ խնդրում էլի շոտ։ Այ քուրիկ ջան, ախր երեխուս բերնից կդրում տալիս եմ քեզ էլի, ինչ կարամ էտ են տալիս ենք էլի։ Ավելի խնդրում եմ էլի, ախր ես էլ տուն եմ պահում, ընտանիք եմ պահում։ Մի քիչ էլի գոնե մի քիչ։ Կարող է ես խամյակ եմ պահում, ես էլ եմ ընտանիք պահում։ Մի քիչ էլ տվեք, ախր գիտեք, ախր Աստված տվողին ա տալիս, տվեք էլի։ Այդի դուրս եկա, բայց Խնդրում եմ էլի մի քիչ շոտ եմ խնդրում նով էլի։ Չունեմ։ Նով էլի ունեք, զգում եմ ունեք, Ունեմ, բայց փող չունեմ։ Տվեք էլի, խնդրում եմ մի քիչ։ Մեկներն ինձ տար։ Նով էլի մի գնա էտ արի։ 11 վարկյան առաջ։ $1 Մի քիչ էլ տվեք էլի։ Հաջորդ 11 վարկյանը պատկերացրեք։ Չէ, սենց այդքան էլ, չէ։ Սենց տոշի ամ։ Տոջան, դու նայի ես հարկային ասեմ։ Նայ։ Հաջորդ 11 վարկյանը պատկերացրեք տղայի և աղջկա խոսակցություն։ Իմը 8 սանտիմետր է։ Մի քիչ փոքր չի։ Փոքր է, բայց հարմար է շատ։ Շատ հարմար է։ Լուրջ։ Շատ, ինքը կարևորը տեղավորվում է լավ։ Как говорится, сочно и мощно։ Չտեղավորվի էլ կբրթենք կտեղավորվի։ Հաստատ։ 100%։ Լավ։
11 սանտիմետր առաջ։ 11 վարկյան առաջ։ Բարև ձեզ։ Բարև։ Այս ամբողջ շուկան ման է մեկել, զակատի վարում չեմ գտնում, ամեն մեկը, ահա, բանկայի մեջ չի տեղավորվում։ Ձեր չափը ինչքան է։ Իմը 8 սանտիմետր։ Երկու ընկեր։ Հələ բա ինչ ենք անելու ախպեր։ Ես իմ ախպեր։ Ապե մոտդ վապշե չկա։ Դո չէ ախպեր, վապշե։ Արա 20,000-ը չկա։ Արա ինձ ուր դուց 20,000 օրս արև։ Արա 1000-ը չկա, արա։ Արա ինձ ուր դուց 1000 օրս արև։ Բա ինչ կա, արա։ Մի 300 դրամ կոպեկ կա։ Դե կոպեկը չէ, արա, տենց չի։ Դե քերել ենք սենց էտա մրա։ Արա դե լավ, արա, դե ամոթ արա, դե տենց ոնց է, դե չէ, դե։ Դե մի ինչ անեմ։ 11 վարկյան առաջ։ Սամո, Հա։ քո կաբինայում զուգանի թուղթ կա։ Չէ, ախպեր։ Իսկ 1000-ն ստան։ Եվ վերջին 11 վարկյանը, մեր ամենասիրած 11 վարկյանը, իրավիճակ հայերեն ասած այրապորտում։ Այլոպորտում։ Անցեք բաժին մի հատ շատ շուտ։ Գիժես այ ախպեր, ոնց անցեք բաժին, ինչ ասում ես, էդ էլ անում եմ։ Անցեք բաժին հələ ինչի է տակքում է թափով անցեք։ Ձերդ ախպեր, երես ոնց ասել, ասենք, վաբշե ինչ շրջապատողով ոնց ասել, տենց է արել եմ, Անցեք բաժին մի հատ ասում եմ, անցեք բաժին ասում եմ։ Ախպեր, դու անցի բաժին, այ Անցեք բաժին արդեն ներվերս խախտվավ անցի բաժինի է։ Ես բեսամ հանգիստ եմ ու չեմ բլոկում քո աշկերը։ Անցար բաժին ասում եմ շուտ, անցի բաժին ասում եմ։ Ինչ բաժին, Անցի բաժին ասում եմ, անցի բաժին, չէ, անցի բաժին։ Արա ես ինչ խնդալու ես հետևից, արա։ 11 վարկյան առաջ։ Անուն ազգանուն։ Կարլեն Վարազդատյան։ Մի հատ պասպորտը ցույց տու։ Ցույց տամ ախպեր։ Բլույն։ Անցի բաժին է։ Ինչ բաժին, ախպեր։ Այսքանն էին այսօրվա աննորմալությունները։ Իսկ ձեզ հետ են քաղաքի ամենաանորմալները Պոնչը, Գրիգը ու Տոմա Պետրոսյանը։ Սապարությունների ներքո ես ուզում եմ ներկայացնել մեր հմայիչ ու գեղեցիկ հյուրին Լիաննա Սահակյան, Go Travel տուրիստական կազմակերպության հիմնադիր եւ տնօրեն, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպես եք Լիաննա։ Շատ լավ, շատ ուրախ։ Շատ ուրախ։ Լավ, մի քանի ամիս առաջ դուք մեզ մոտ հյուր էիք եւ մենք խոսեցինք մի բարեգործական ծրագրից, որի մտահղացումը առաջացել է ձեզ մոտ եւ մենք մեր մահարտակից հայտարարեցինք, որ առաջի ձեր գործընկերները կլինենք հենց մենք եւ կաջակցենք ամեն ինչով։ Այդ օրը եկել է։ Հիմա խնդրեմ ներկայացրեք, երբ է այդ ամենը լինելու ու ինչի համար ու ում համար։ Շատ ուրախ եմ, որ մի քանի ամիս առաջ, երբ որ խոսվեց բարի նախագծի մասին, հենց Women's Club-ը միանգամից ասեց, որ մենք ձեր կողքին ենք ու դրանով շատ հեշտացրեց մեր գործը, որովհետև քանի որ մենք ոչ հասարակական կազմակերպություն ենք, ոչ բարեգործական, ուղղակի ուզեցել ենք լավ բան անել, մեզ շատ հաճելի է, որ միանգամից գործընկերները այդ հաղորդումից հետո միանգամից զանգահարեցին եւ իրենց օգնությունն էին առաջարկում ու արդեն հստակ պարզ է, թե ում ենք օգնելու, մենք օգնելու ենք Զատիկավան Ավանի երեխաներին, որոնք 17-ն են ու որոնք շատ ունեն մեր բոլորի օգնության կարիքը, արդեն օրը պարզ է, Երբ է լինելու։ Հունիսի 27-ին, ժամը 7-ին մեր գործընկերներից Վահագնի թաղամասը տրամադրել է տարածքը, որտեղ լինելու է միջոցառումը, որի համար շատ շնորհակալություն ենք հայտնում եւ ունենք շատ գործընկերներ, որ ապահովում են լուսային, ձայնային եւ մնացած էֆեկտներ եւ այլն, նրանց համար նույնպես շնորհակալ ենք Holiday Event-ը։ Չեմ ուզում բոլորին ասեմ, որտեղ շատ են, չեն կարող ասել, բայց այն մարդիկ, ովքեր դեռ կցանկանան միանալ, միանշանակ սպասում ենք։
Ինչպես կարող են միանալ, ինչպես կապնվել ձեզ հետ եւ միանալ բարեգործական նախ ասեմ, որ իրենք ամեն ինչի կարիք ունեն, ցանկացած ամեն ինչ ասելով, հենց նկատի ունեմ թե ֆինանսական, թե առարկայական, թե sense մի հատ բան ասեմ, որ զանգահարել էր մի հատ պապիկ մեր գրասենյակ ու ասում էր ճիշտն ասած չեմ կարող գումարով օգնել, բայց շատ լավ խնձորներ ունեմ, կարող եմ այգուցուս քաղեմ, վերեմ։ Եկեք ծափարենք այդ պապիկները, ջերմ էներգիան ուղարկենք նրան։ Ամեն ինչով կարող են օգնել ցանկացած ով ինչ ուզում է, եթե լսում են, ուզում են, միանում են, կարող են զանգարել մեր գրասենյակ, մենք կոնտակտային տվյալը կթողենք, որ կտեսնեն։ Էկրանի ներքևի հատվածում հենց այս պահին կհայտնվի։ Այ էստեղ։ Կարան գրեն մեր Facebook-յան էջին, ինձ թվում է համահետաքրքիր, մենք այնտեղ 27-ին ինձ թվում է ձեզ հետ միասին հետաքրքիր շոու կապահովենք։ Իհարկե, շոու ծրագիրը կապահովենք մենք, այդ օրը մեզ կմիանան մեր ասպարեզի, մեր գոլեգաները կմիանան սիրով, կլինեն բազում անակնկալներ ու մենք ամեն ինչ կանենք Լիանա ջան, որպեսզի այդ գումարները գումարի տեսքով կլինի առարկայական, այդ ամեն ինչը կլինի։ Ես համոզված եմ։ Դա էլ ասեմ, որ մենք կտանք ոչ թե հաշվի համար ինչ որ ֆիզիկական անձի կամ իրավաբանական անձի, հենց իրենց էլեկտրական հոսանքների այդ հաշվի համարը կթողենք, որ մի անգամից ով փոխանցում է, միանգամից իրենց կգնա ու դա բոլորը կտեսնեն, հա, որ չիման, որ թափանցիկ ամեն ինչ լինի ու վերջում ամեն ինչ շատ լավ ձևով կամփոփենք, որ տեսնեն ամեն մեկի դաժե խնձորները ոնց է տեղ հասել։ Միանշանակ։ Մենք միջև վերջ այդ ամենը ձեզ հետ միասին լուսաբանելու ենք, մինչև վերջ ձեր կողքին ենք, ասեմ ավելին, այդ օրը այդ միջոցառումը գնալու է live YouTube-ում եւ նրանք ովքեր կդիտեն հենց տեղում արդեն կարող են միանալ, ինչի՞ չէ դրանից հետո էլ հաստատ արձագանքները շատ կլինեն, էլի կզանգեն, ես ուղղակի համոզված եմ։ Շնորհակալություն, կուզեմ, որ դա այնքան լավ լինի, որ շարունակական լինի։ Շատ շնորհակալություն եմ ձեզ հայտնում։ Մենք միշտ պատրաստ ենք, շնորհակալություն այս լավ նախագծին։ Ձեզ շնորհակալություն։ Լիանա Սահակյան, Go Travel, մենք սպասում ենք բոլոր գործընկերներին։ Շնորհակալություն։ Նկատել եք դրսում ամառ է։ Իսկ դա նշանակում է, որ եկել է ժամանակը, որպեսզի ազգովի վայելենք ամառային հանգիստը։ Իսկ թե ինչպես կհուշի գոռը։ Բարի երեկո Women's Club, բարի երեկո բոլորին։ Արդեն հունիս ամիսն է, ամառվա սեզոնը բացվել է, հանգստի սեզոնը բացվել է, դա նշանակում է, որ աղջիկները իրենց ոտքերը բացելու են, արդեն աղջիկները իրենց ոտքերը բացել են ու ավտոմատ բացվում է տղամարդկանց բերանը, մոտավորապես են, մոտավորապես սենց, այդ են սեզոնն է, որ հայերը վարկ են վերցնում, գնում են Վրաստան հանգստանալու, գնում են սև ծով հանգստանալու, հետ են գալիս սևացած ու գնում են սև ցուցակ։ Այնպես որ թեթև կուրտքի սեզոնը անցավ ու եկավ այն սեզոնը, որ տանդուրը բացում ենք, որ սկվազնյակ լինի։ Այնպես որ եկեք ջերմ ծափարություններով միասին մխրճվենք հանգստի սեզոնի մեջ։ Այո, հանգստի սեզոնը բացվել է, բայց մենք հայերս հանգստի սեզոնին ավելի շատ անհանգստանում ենք։ Ամենաառաջինը մենք անհանգստանում ենք, որ մեր հարևան բարեկամները ավելի լավ տեղ չհանգստանան հանգած։ Դրա համար է, որ հարցում են որտեղ ես հանգստացել, չի ասում քո բուլեցի, ասում է սև ծով, տեղ է թողում մտածելը, որտեղ Բուլղարիան էլ է սև ծով։ Այն մարդիկ, ովքեր իրենց չեն կարող թույլ տան տարբեր գունավոր ծովերում հանգստանալ, գնում են Սևան, իսկ Սևանում հանգստանալու անհանգստությունը սկսվում է միանգամից տնից, անհանգստանում են, որ ոչ մի բան չմոռանան, այն խորովածի շամպուրները, միսը, սրբիչը, երեխեքին հանգած չմոռանան։ Մի կերպ հասնում են Սևան, տղամարդը անհանգստանում է, որ կնոջ կուպալնիկը բաց չլինի, կինը անհանգստանում է, որ պլաժի մյուս աղջիկների կուպալնիկները բաց չլինի, միասին անհանգստանում են, որ երեխեքը ծովը չմտնեն, հեռու չգնան, օրվա վերջում հասկանում են, որ իրանք այդ ամբողջ օրվա մեջ հանգստացել են ընդամենը մի պահ, այն պահին, որ Սևանի տռասով գազ տված գնում էին, արագաչափի մոտ մեկ էլ տորմուս տվեցին, հասկացան, որ արագաչափը չի նկարում ու հանգստացան։ Այդ Դուբայի 5 օրվա հանգիստ է այդ հանգստությունը։ Սևան գնացողները զգացել եք, որ չեն օգտագործում հանգստանալ բառը։ Իրենց որ ասում ես որտեղ ես հանգստացել, ասում է, ապեր պոգվանք Սևան հետ եկանք։ Չեն ասում այդ արանքում ինչ են արել, պոգվանք Սևան հետ եկանք։ Մարդիկ ովքեր չեն պոգվում Սևան, իրանք գնում են Եվրոպա։ Իրանք գնում են Եվրոպա, բայց իրանք էլ չեն օգտագործում հանգստանալ բառը։ Իրանք ասում են հարմրցին գնացինք Իտալիա։
Որտեղ Իտալիայում հանգստանալը նշանակում է փող ունի, կարող է պարտքով փող ուզեն, բայց հարմրցրինք գնացինք Իտալիան, այդ նշանակում է ասես կրճինք պրճինք կնիկես փողեր հետ գցե, մի կերպ հարմրցրինք գնացինք Իտալիա։ Որտեղ տղամարդիկ ու կանայք շատ տարբեր են վերաբերվում հանգստին։ Օրինակ ինչ է պետք կնոջը ծով գնալու համար։ Крем от загара, крем после загара, крем до загара, крем до нанесения крема после загара, крем для загара до пояса, крем для загара выше пояса, крем для загара для лица, крем для загара для тела, крем от загара до рассвета, крем для век, крем для рук, крем для ног, крем для щек. Իսկ ինչ հապետ տղերքին ծով գնալու համար։ Շորտիկ։ Պրոստը շորտիկ։ Այն միակ շորտիկը, որ տղամարդը հագի չի անում, այդ շորտիկը տունն է հագնում, ֆուտբոլ խաղալուց է հագնում, այդ շորտիկը գցում է վրան իջնում է սիգարետ առնում, այդ շորտիկով քուչում հարցեր է լուծում, այդ այն շորտիկն է, որ ստեյ շնուրոկը մտնում անես մի կերպ չի կարում ինքը վերջում։ Գիտեք ինչի է այդ նույն շորտիկով գնում ծով, որ մտնի ծովը մի անգամ գոնե լվացվի այդ շորտիկը։ Որտեղ ինքը միշտ կանգնացում է շորտիկը լվացել ես, եփ հանեցիր վրից հետ որ չլվացի։ Այդ տղերքի շորտիկն է, շորտիկ для всего։ Ու երբ որ շորտիկով ամուսնուն ծովափին կինը ասում է կռեմ քսեմ, մաշկի ձագար ընդունես, ասում է դες ղզիկ մզիկ բաներ ես չեմ սիրում, ասա տագլոնամ ջանս տամ արևին։ Ու հիմնականում արևն է տալիս իր ջանին, գիշերը գալիս է տուն սս կարմիր վառած ջանով, սս պարկում է դիվանին ու մղկտում է։ Ու կնոջից խնդրում եմ միակ տղամարդու վառված ջանի օգնությունը, մածուն после загара։ Կանանց ու տղամարդկանց ձգտումները ծովափին տարբեր են, օրինակ տղամարդու ձգտումը ո՞րն է, որ պարկի պլաժին սենց ակնոցի տակից նայ աղջկեք ու իմիջայլոց կնոջ հետ ծովափ գնացած տղամարդը ամենախեղճ արարածն է։ Ինքը նման այն մարդուն, որ դիետա է պահում, պետք է մենակ բրինձ ուտի, բայց գնացել է ռեստորան մսեղենը թափած է։ Նույնն էլ պլաժում, կնոջ հետ գնացած տղամարդը, ինքը ունի իր խանդոտ բրինձը, բայց մսեղենը պլաժում թափած է։ Ժարի տարած բդերը, են հավի փափուկ դոշերը, Ռուսաստանից եկած հյութալի սուկիները։ Բայց ինքը չի կարա դիետան խախտի, իր խանդոտ բրինձը կողքն է, եթե ինքը դիետան խախտի, կարող գիշեր այդ բրինձից է զրկվի։ Այս կանանց ձգտումները ծովափին լրիվ ուրիշ է, իրանք պետք է շատ համաչափ զագար ընդունեն։ Դրա համար տեսել եք ինչ տարօրինակ պոզաներով են զագար ընդունում կանայք են, որ սենց պարկել է, որ սենց ձգված է, թվում է վերևից գյաբրլամիշ է եղել գետնին, բայց չէ, ինքը սենց պարկել է, գիտեք ինչի համար, որ այստեղ իմ մսերի ծալքերն է սևանա, սենց լրիվ սևանա, այս մասերը սևանա։ Իսկ կնոր զագար ընդունելու վերջին փուլը ամենաչսիրած փուլն է ամուսնու, այն որ կուպալնիկի այս թելերը հանում է, փորի վրա պարկում է, որ այս գիծը վերանա։ Աղջիկներ այդ գիծը ում է պետք։ Այդ ինչի համար պետք է այդ գիծը վերանա։ Տղամարդը չի հասկանում այդ գծի վերանալու այդ կարևորությունը, որտեղ հայ տղամարդը խանդոտ է, որտեղ հայ տղամարդը գիտեք ոնց է վարվում, նենց է վարվում, որ իր գունա այս մաշկը սենց թազա iPhone-ի պլոնկի նման սենց պոկվում է, այդպես է ինքը վարվում։ Բացի այդ հայ տղամարդը շատ խանդոտ է։ Ինքը կնայի ուրիշի խորովածներին, բայց իր բրինձին ոչ մեկ պետք է չնայի։ Ինքը չի հասկանում այդ գծի կարևորությունը, նենց որ սիրելի կանայք, այդ գիծը գիտեք ինչն է, տղամարդու համբերության բաժակի գիծն է, զգուշ եղեք։ Չկա տես տղամարդ, որ հետ գա հանգստից ասի, ապա մի շաբաթ ներվի խանդի մեջ էինք, բայց զատո կընկաս էս հետևի գիծը չկա։ Հանգստացողների տեսակ կա հիմնականում աղջիկների մեջ, որ կպելա մի ձև մի անգամ ծով են գնացել, այնքան են նկարվել, որ ամառվանից մինչև նոր տարի այդ նկարներն են գցում Facebook դավադիկ են անում, դա չէ՞ տենց նա։ Գալիս է ձմեռը, ասում ես լավ պրծանք այս նկարներից, մեկ էլ ձմեռվա կեսին այդ նկարները գցում է գրում է, երեխեք ամառ եմ ուզում։ Ասում ես, շո, երևի պրծանք այս նկարներից տարին ֆռում է, մեկ էլ չէ, այդ նկարներն է ստենում, վերևը գրած է Արմինե Պադիլիցա Վասպամինանյան։ Այդ աղջիկները են տղերքի նման են, որ 2 տարի ծառայում են 25 տարի պատմում են։ Իսկ հայ աղջիկներից իսկական հանգստի արվեստին տիրապետում է իհարկե Նազենի Հովհաննիսյանը։ Եկեք մի հատ ծափարենք Նազենի Հովհաննիսյանի սկզբում։
Տեսել եք չէ կայքերը, որ ամբողջ ամառ գրում են Նազենի Հովանեսյանի անհավանական հանգիստը Բալիում, Նազենի Հովանեսյանի հանգիստը Մալդիվներում։ Ինչ արեց սաղ տարին Նազենի Հովանեսյանը, որ հանգստանում է Բալիում։ Չէ, Մալդիվների հանգստից հոգնելա գնացել է Բալի։ Բոլորս էլ TV-ում ենք աշխատում, բայց մի օր տեսել եք, որ հորիզոնի վարողի անհավանական հանգիստը Մալդիվներում։ Կամ Պոնչի անհավանական հանգիստը Իտալիայում։ Ինչ անում Նազենին ամբողջ տարի, նենց տպավորության, որ ամբողջ շոու բիզնեսից մենակ Նազենին է հանգստանում Բալիում։ Ինչ արի ամբողջ տարին, իրոք անհավանական է, որտեվ ինչ անում ինքը։ Հարցեր է տալիս, երեխեքը պատասխանում են։ Հետո այդ ամենախելացի երեխեքը գնում են տուն, ամենահարց տվող Նազենին գնում է Բալի։ Բալիից մի հատ բալամ նկարակցում, տակը նենց բարձ ստատուս է գրում, որ հասկանում են մենակ այդ ամենախելացիներ ասեն, մոտավորապես այսենց։ Լավ չի երևում, բայց կարդամ։ Ալարում ենք, ամեն րոպե ալարում ենք, երբ հոգնած ենք, ալարում ենք, հանգստանում ենք, միևնույն է ալարում ենք։ Նազենի ջան, որ դու ալարելով Բալիում ես հանգստանում, մենք այսքան պախատլներով պատերից ենքում չենք գնում։ Նազեն ջան, այսքանը որ ասում, նե չէ որ ինչ-որ բան կա քո դեմ, ուղղակի նախանձում եմ քեզ։ Այն իսկական չար նախանձով նախանձում եմ։ Ես դաժե ես ավազին եմ նախանձում, ինչի մասն է խոսքը։ Բայց հայերի ամենասիրած բանը հանգստի մեջ դա all inclusive հասկացողությունն է, որ մի անգամ փողը տալիս ես, ինչից ուզում օգտվում ես։ Գիտեք ինչի, հայերի համար շատ կարևոր է մի անգամ է տվել, որտեղ հայը փողից դժվար է բաժանվում։ Ասենք ոնց է որ պարտք պետք է 10, չէ, ասում են ախպեր կլինի 2 շաբաթից տամ, այդ նշի որ չկա։ Ոքի ուզում է երկար մնա այդ փողը, դժվար է բաժանվում։ Որ փողը հաշվում տալիս ասում մի հատ դու հաշվի, այդ ճշգրտության համար չի, ուզում է վերջի անգամ սս նայի փողին վայելի, դժվար է բաժանվում փողից։ Ոնց է որ аэроպորտ մարդ ենք ճանապարհում որ բաժանվում ենք, մի քանի հոգով ենք, չէ՞ գնում ճանապարհելու։ Նկատել եք որ փողը տալուց էլ ենք մի քանի հոգով գնում։ Ախպեր փողը տվինք եկանք։ Ախպեր մի քանի հոգով գնում տակնա։ Որտեվ ինքը դժվար է բաժանվում փողից։ Ու այդ կորուստներ կրած հայը գնում է Եգիպտոս, all inclusive, մի անգամ փողը տվել է ու ամեն ինչից այդ փողի մուրը պետք է հանի։ Մտնում է սենյակ են ադնարազվի սապոնները սաղ բացում է, շամպուները չլստացնում է վրան, բայց մի հատն էլ է հերիք։ Ինքը լցնում է վաննան, փրփուրը լցնում է մեջը, բայց մտնում է դուշ, ինքը ամեն ինչից քամի է փողը։ Որ օրը 3 անգամ լողանում է, այն դեպքում որ Հայաստանում ամիսը 1 է լողանում։ Զուգարան նստելու թղթից էլ է այդ փողի բանը քամում են, որ ոնց է որ 3 շերտ դնում է ունիտազի այս կողմը, 3 շերտ այս կողմը, նստում է վրան, տունը ոնց է, մի հատ սես կամած փոկում էր, օգտագործում ծալում, Իստեղ իրատված փողը պետք է հետ գասեն զուգարանի թուղթը գուռ քաշում է, մտածում է կազինո է, փողը գալու գուռ ամեն ինչից պետք է օգտվի։ Տելևիզորի սաղ ալիքները հերթով փոխում են 1500 արաբական ալիքները։ Սալամ ալեյքում փողը պետք է քամի թե չէ, բայց մեկը Հայաստանը կարոտած գցում է հայկական ալիք ու նայում է հնդկական սերիալ։ Հետո գնում է լողալու։ Հայը գնում է Եգիպտոսում ծով լողալու, տեղից էլ պետք է մաքսիմումը քամի։ Լողալով բույոկները անցնում են, ինչ բույոկ։ Եգիպտոսից լողումը միջև Էմիրատներ, որտեղ իրատված փողին 2 երկիր պետք է լինի ինքը։ Հետո գնում է հաց ուտելու, որտեղ ուտելիքը լիքն է, շվեդսկի ստոլ է։ Դրա համար արդեն վճարել է ինքը, մաքսիմում պետք է օգտվի։ Գիտնականները միջև հիմա մտածում են ու ուզում են հասկանան ոնց են եգիպտական բուրգերը կառուցել, այնինչ ուղղակի պետք է նայել հային շվեդսկի ստոլում։ Մի ամսեի մեջ սալատներից բուրգը հավաքում է, ու ինքը օգոստոսին Եգիպտոսում այնքան է ուտում, որ սովածանում է մեկ էլ հոկտեմբերին։ Նույնիսկ ինքնաթիռում իր տված փողից մաքսիմում ինքը պետք է քանի, լույսերը վառում են, կլոր կոնդիցիոներները թեքում է իր վրա, ժուրնալները սաղ կարդում է, բայց իրեն պետք է չի հանդրել, չի էլ հասկանում, ներսը շոք է, բայց աջալ է ուզում։ Մաքսիմում քամում է, մի քանի անգամ գնում է զուգարան, Ստյուարդեսան հարցում է, «Вам чай или кофе?» Или? И чай, и кофе, или իր համար է տլա խմիչ։ Ու հայը երազում է նենց տուրբուլենտնեսի մեջ ընգնի սամալյոտը, որ են կիսլարոդի մասկ են դուզգա, էտ էլ օգտագործի։
Ու ինչի են հայերը գնում Եգիպտոս հանգստանալու ու միշտ իրանց հետ բերում են այդ հոթելի տապաշկեկն ու այդ խալաթը։ Արդարացված է այդ միակ հուշն է իրա մի անգամ տված փողը։ Ես ձեզ մաղթում եմ հաճելի հանգիստ, լավ տեղեր հանգստացեք ու լավ հանգստացեք։ Շնորհակալություն այսօր համար այսքանը, մերսի։ Սապարեն գորին եվս մեկ անգամ, շնորհակալություն։ Մեր վերջին համար եք այս պահին ձեզ ներկայացնելու և իհարկե։ Կարճան կներես չեն կարող շարունակել, կուլիսներում խնդիր կա, հենց որ առաջարկում եմ, արագ շարժվենք առաջ։ Ինչ անենք։ Հյուրեր ունենք, եկեք զրուցենք հյուրերի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ահա, ներկայացեք։ Մենք ներկայացնում ենք բազմոց գրուպը։ Ահա։ Ես եմ հիմնադիր տնօրենը։ Ահա։ Վահանն է մեր հաշպապան։ Ահա։ Վարազդատն է Մսեյան։ Ահա։ Շատ լավ։ Արտադրամասի տնօրենը եւ մեր վաճառքի տնօրենը Սոֆիա Սարգսյանը։ Ահա։ Հիմա հանրություն ուզում է լսել ինչ է առաջարկում բազմոց գրուպը։ Այո։ Առաջարկում է որակյալ եւ մատչելի կահույք, որը պատրաստվում է բացառապես բարձրորակ հունքից։ Ունենք նաև 3 տարվա երաշխիքային սպասարկում։ Հիմնել ենք նաև բազմոց կետայեմ կայքը, որը հնարավորություն է տալիս հաճախորդներին տանից կամ աշխատանքի վայրից ցանկացած փողոցից ցանկացած տեղից ռեգիստրացիա լինել ու փրվել էկրանին։ Հա, այդտենց։ Կամ պատկերացնել արդեն ոնց են փրվելու։ Պատվիրել կահույք, որը դուք բերում եք, առաքում եք եւ տեղադրում։ Հաճախորդը եկավ, ասեց այս գույնը սա լավն է, բայց ես ուրիշ գույն եմ ուզում, դուք հնարավորությունն եք։ Հա, իհարկե 150 տեսակից ավել կտորի տեսականի ունենք։ 150-ից ավել։ Ամեն գույն կա, այն որ ասենք սադախլուի տոպրակների ու զորներով է ուզում։ Դե կլինի երևի։ Հա, բայց ասեմ իմացեք, դրանք ավելի շատ են օգտագործվում այդ այդպես ծիծաղալու գույները, քան թե այն որ Ձեր մասնագետները նույնիսկ կարող են խորհուրդ տալ, գնալ բնակարան եւ խորհուրդ տալ, թե ինչ կահույք կսազի, հա։ Հա, իհարկե, չափագրումը անվճար է, առաքումը տեղադրումը անվճար է քաղաքում։ 3 տարի ասեցիք 3 տարի երաշխիքային սպասարկում։ Մահճակալ վաճառում եք։ Այո, իհարկե։ Դիմանում է 3 տարի։ Դե նայած ինչ զույգեր են։ Նայած ոնց են։ Նորապսակների կարող է նորապսակ զույգերը իրանց երաշխիք չենք տալիս։ Հենց իրանց պիտի երաշխիք տակ 3 ամիս։ Այո։ Շատ երկար։ Լավ, իսկ զավեշտալի դեպքեր ինձ թվում է կլինեն, որովհետև զույգերն է, չէ, հիմնականում ամուսին կին գալիս են ընտրելու, ես ես գույն եմ ուզում, չէ, ես ես գույն եմ ուզում, կլինի, չէ, տենց բաներ։ Շատ, այդ ինձ ամենաջղայնացնող թեման է, ճիշտն ասած։ Միշտ լինում է դեպքեր, ամուսինները գալիս են, ընտրում են կահույքը, կինն ուզում է կանաչը, ամուսինը կապուտը։ Ու դուք կտկացում եք կին սոս մենամ ճակատամարտելուց հետո թողում գնում են, այդ բնականաբար կինը հա, իրիկուն արդեն կարած հետ է գալի։ Ու միշտ շատ է լինում, միշտ, ահավոր շատ։ Բայց ասեք, որ կանայք հաղթող են դուրս գալիս։ Ահա, իրիկուն կարած գալիս է։ Որտեղ փողը զոքանջն է տալիս։ Չէ, ուզում է տակապ չի։ Կանայք իրենց ուզածին հասնում են։ Շատ դեպքերում կանայք ճիշտ են, ամուսինը կինը խոհանոցի կահույքը ընտրում, ամուսինը ասենք, չգիտեմ, իր ուզած գույնով, իր ուզած դռներով, բայց դու ինչ ես անում այդ խոհանոցը։ Մի կտոր բորշ ես ուտում, զղտեք։ Հա, այն երևի գալում են տալի, չէ։ Լավ, իսկ փափուկ կահույք արտադրում եք։ Հիմնական շեշտը դրված է փափուկ կահույքի վրա։ Հենց փափուկ կահույքի վրա։ Այսինքն մարդը կարող է գալ իր ուզած փափուկ կահույքը, իր ուզած ձևով, իր ուզած գույնով պատվիրել ձեզ մոտ։ Բոլոր չափսերը հնարավոր է փոփոխել։ Ամեն ինչ պատրաստ հնարավոր է փոփոխել, ստանալ իրենց տան ինտերիերին համապատասխան նորմալ ինչ-որ բան։ Այսինքն ինչ չափի լինի բազմոցը, ինչ նեղության, ինչ լայնության է, որ բանվորները հանելուց են շտանջվեն, ծռեն կեսից, ինչ աջեզ դում։ Դե հիմնական տանն են տանում հավաքում, լրիվ բազմոց հավաքած չեն տանում, հա, բա ոնց։ Իսկ ինչ բազմոցներ կան, որ ֆուլ բազմոցներ կան, որ ամեն ինչ կա մեջ, ասենք պուլտը արդեն ներսը կորած է, մուշկի հատիկները։ Կա իհարկե, դարակներով, հա, բառով, հա, կա։ Ամեն ինչ կա։ Ձիվանը կորած պուլտով։ Տենց մի 2-3 հոգով կարան ծնունդել անեն թևի վրա պրինցիպի։ Լավ, ինչ-որ բան ունեք ավելացնելու։ Մայիսի 1-ից մինչև օգոստոսի 1-ը ունենք խաղարկություն։ Ահա։
բոլոր հաճախորդներին 10 հատ 200 Հաճախորդներին, այսինքն են որ պրոստը չկռվեցին գնացին, որ շոկան գնացին։ Չէ, ինչ են առաջարկում 150,000-ից ավել 10 հատ 200,000 դրամ եւ գլխավոր շահումը Եգիպտոս 2 անձի համար 5 հաստղանի հյուրանոցում։ 10 հատ 200,000 դրամ եւ գլխավոր մրցանակը ուղևորություն դեպի Եգիպտոս ակցիան գործում է մինչեւ մայիսի 1-ից մինչև օգոստոսի 1-ը ամբողջական տեղեկությունը բազմոց կետեյում կայքում տեղադրված է։ Բազմոց գրուպ մեծափառություն բարձր ծափարենք մեր հյուրերին, շնորհակալություն։ Ձեզ ուղղակի զրուցում են Չարենցը եւ Գորը։ Շարունակում ենք հումորային հրավառությունը Շանթի եթերում եւ միանգամից ուզում ենք անդրադառնալ մեր հաջորդ համարին, որի նախադեպը արդեն ունեցել ենք Women's Club-ի բեմում։ Համարը բավականին շատ է սիրվել հանդիսատեսի կողմից եւ այսպես մենք ներկայացնում ենք ոչ ինտելեկտուալ հերոսաշոուի երկրորդ մասը ձեր բարձր ծափարությունների ներքո գնացին։ Բարի գիշեր, եթերում է աշխարհի ամենաոչ ինտելեկտուալ հեռուստաշոուն, այլ կերպ ասած աշխարհի ամենաեզ հարցերի ու ամենաշան տղապատասխանների մրցույթը։ Բամ բամ բամ։ Եվ այսպես, այսօր մեզ մոտ մրցում են մեր խաղի հավերժ չեմպիոն եւ մեր հաղորդման պրոդյուսերի մոտ ընկեր ու շունց ոչ արևելյան մարտարվեստի սենսեի Քաջիկ Իսպիրյանը ձեր ծափարությունները։ Քաջիկ Իսպիրյանից 1 մետր դեպի աջ եւ 117 կիլոգրամ դեպի ներքև գտնվում է Miss Wobla 2019 մրցույթի ակտով, բայց ափսոս չեմ կարող, տղամարդկանց սեռական առողջության կլինիկայի հիմնադիր Եվ գտնեմ սրտիդ բանալին բրոկերական գրասենյակի պատվավոր անդամ Անիկ Ալունցը ձեր ծափարությունները։ Անիկ Ալունցից ավելի աջ, ավելի մոտ Վրաստանի սահմանին կանգնած է ինստիտուտից դուրս մնացած ուսանողների համար ստեղծված ՉԴՆ հասարակական կազմակերպության ղեկավար Ատե հետևը տեղ կա առաջացեք, երկրագնդի ռեսուրսները օպտիմալ կառավարող կենտրոնի հիմնադիր ու միատել կոֆեդիր, ծիտ և առաջնորդ Լյաննա Տերփիլակյանը Եվ ամենավերջում, քֆուր մի տվեք ընկերուիս անցնում մշակութային կենտրոնի պատուհանից միշտ նայող, տատմոր վրով քֆուրը վիրավորական չի գիտական աշխատության հեղինակ, Եվ քցեք Վրեստանան ֆինանսական հաշտարարի հիմնադիր և պորտաբուլ Սանատրուկ Ալոնսոն, ձեր բարձր ծափարությունները Բարի good evening բոլորիս Ես ողջունում եմ ձեր կազմակերպված մրցանակաբաշխությունը և օգտվելով առիթից ուզում եմ շնորհակալությունս հայտնել հայրիկիցս և մայրիկիցս և իհարկե իմ բոլոր ծնողներիցս իհարկե մամջան, պապջան ձեր գլխավորության և իհարկե շնորհակալություն, որ ինքս ինձ ընդհատեցի մերսի Հիշեցնեմ, որ սա աշխարհի ամենաոչ ինտելեկտուալ հեռուստաշոուն է և ես հարցնում եմ, պատրաստ եք։ Այո։ Ոչ։ Ինչ։ Ներսի չեմ ծախում։ Դա նշանակում է, որ մենք սկսում ենք մեր խաղը։ Նայեք, սիրածս մասնա, նայեք, սիրածս մասնա։ Լավ, լրջացանք։ Առաջին հարցը, ինչ կլիներ, եթե Հայաստանը աղթեր Եվրատեսիլում։ Այլ ինչ կլիներ Հայաստանը աղթեր Եվրատեսիլում։ Ճիշտ է։ Մյուս հարցը, Հայաստանի ամենահայտնի երգիչը։ Ուրիշ երկրում Բեսսան տանհայտա։ Ճիշտ է։ Մյուս հարցը, ով է գրել հայոց այբուբենը։ Պրոսպեկտ։ Սխալ է։ Ամիրյան։ Սխալ է։ Մաշտոց։ Ճիշտ է։ Նախորդ հարցը եւ 5000 դրամ։ Ով է գրել հայոց այբուբենը։ Ճիշտ է։ Հաջորդ փուլ եւ շարունակեք ասացվածքները։ Գեղ կանգնի։ Իջնող կա։ Ճիշտ է։ Մյուս ասացվածքը եղունգ ունես։ Կդրի փնթի։ Լագիշնիա։ Եվ շարունակեք վերջին երրորդ ասացվածքը։ Կա։
Ես ընտրում եմ օգնության հնարավորությունը։ Հուշում եմ, կարմիր կովը կաշին չի փոխու։ Մալադեց։ Մյուս հարցը, ինչ պետք է անի ՀՀ քաղաքացին հեղափոխությունից հետո։ Աշխատի։ Սխալա։ Պետք է ամեն անկյունում կայնասի, այ ախպեր, բա մենք սրա համար ենք հեղափոխություն արեն, նստենք միլիոնները թափեր վրեք։ Ճիշտ է։ Հաջորդ հարցը 1826-ից 1828 որ թվականն է եղել ռուս-պարսկական պատերազմը։ 1826-ից 1828 Կարա ճիշտ է։ Հիմա երաշտական հարց։ 4 անգամ 4 հավասար է 16 Սխալա 16 Քողոտա ու ճիշտ։ Ասում ենք մյուս փուլին, այս փուլում ամեն ինչ տեղի է ունենում հակառակ։ Ես տալիս եմ սկզբում պատասխանը, իսկ դուք հետո ասում եք հարցը։ Հիմա տալիս եմ պատասխանը, վերելակ։ Կնոպկեքով զուգարան։ Ճիշտ է։ Մյուս պատասխանը գարուն կգա։ Էշմիսատկի։ Էշը դու ես, արա։ Ճիշտ է։ Ճիշտ է, եւ վերջին պատասխանը, ով գնա սանատորիա, ով կներեք։ Ճիշտ է։ Հաջորդ հարցը, ինչպես է սկսվում Եղիշե Չանեցի հայտնի բանաստեղծությունը։ Ես իմ։ Ճիշտ է։ Մյուս հարցը կհնչի դալիճից։ Ո՞րն է Իտալիայի մայրաքաղաքը։ Հռոմ։ Ճիշտ է։ Բայց դաժե դրա համար իջնես դահլիճը քյալո։ Քյալո։ Ուրեմն սխալ է։ Բայց սաղ աշխարհը գիտի, որ Իտալիայի մայրաքաղաքը Հռոմն է։ Սաղ աշխարհի համար Ռոմն է, իր համար Ռոմը չի, դու թքիր ես խաղում, ես քեզ ասում եմ։ Մյուս հարցը քեզ ինչ կպնի, էլի։ Դե կտենաս, մյուս հարցը, ո՞րն է Ֆրանսիայի մայրաքաղաքը։ Փարիզ։ Սխալ էր իր ասած Ռոմը։ Մյուս հարցը, կյանքը աստիճան է, մի օր ձեռը տա, մի օր է Ինչ աստիճան։ Էդի խիարն է։ Ճիշտ է։ Մյուս հարցը, ո՞րն է աշխարհի ամենաարագընթաց մեքենան։ Բուգատի։ Սխալ է։ Լամբորջինի։ Սխալ է։ Ֆերարի։ Ձայնդ։ Տուրիստ տեսած Opel տաքսի։ Ճիշտ է։ Եվ վերջին, սուպեր հարցը, կյանքը խիարա, մի օր ձեռը տա, մի օր էլ ժամանակ է գնաց։ Առաջինը սալակույտներ։ Կրկնում եմ հարցը, կյանքը խիարա, մի օր ջոգում ես ձեռը տա, մի օր էլ։ Մի օր էլ ջոգում ես, որ էլ ազգային ժողովի պատգամավոր չես։ Ճիշտ է։ Ճիշտ է, դուք ճիշտ պատասխանեցիք մեր սուպեր հարցին ու վաստակեցիք 1 միլիոն դրամ, եկեք ծափահարենք Գագիկի Սպիրանին 1 միլիոն դրամի համար։ Վաստակեցիք 1 միլիոն դրամ, որից գանձվում է 30% Xiaomi հարկ, 16% ավելացած արժեքի հարկ, 20% շահույթի հարկ ու 23% եկամտահարկ։ Այսինքն դուք շահել եք այս։ Վեգալ։ Էդի բան արա։ Վեգալ ասում։ Տեսար, որ վերջը վեգալ է։ Իսկ ես մնում ասել, բարև ձեզ կհանդիպենք հաջորդ շաբաթ, մյուս շաբաթ դու վաբշե ես թքելու, ես քեզ բան եմ ասում։ Իսկ մենք շնորհակալություն ենք հայտնում մեր գործընկերներին։ Շնորհակալություն ենք հայտնում Թեղենիս Ին հյուրանոցային համալիրին, որը գտնվում է Ծաղկաձորում։ Շնորհակալություն ենք հայտնում New Yorker Quiz, Accessorize եւ Zara խանութ սրահներին։ Շնորհակալություն ենք հայտնում Թադեոսյան Լոնդոն խանութսրահին, որը գտնվում է Հյուսիսային պողոտայում։ Շնորհակալություն ենք հայտնում Beauty Fabric գեղեցկության սրահին մեր աղջիկների դիմահարդարումը ապահովելու համար։ Շնորհակալություն ենք հայտնում Մելինե գեղեցկության սրահին մեր աղջիկների վարսահարդարումը ապահովելու համար եւ իհարկե շնորհակալություն ենք հայտնում Women's Club-ի ոճաբան եւ դիզայներ Արայիկ Գաբաջանին։ Այս շաբաթվա համար պատրաստել էինք այսքանը։ Իսկ մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ ուղիղ ժամը 9-ին Շանթի եթերում։